Այս ամենի մասին մազ եկող ամեն մի արձունի մեկ պատասխան։ Երկար ժամանակ սպասում էի, թե դուք ինչ կասեք, ինչ եք խոսում, ինչ եք անում, բայց այդպես էլ տեսա, որ իրականում հարցին չեք մոտենում և հարցը չեք հասկանում և իրականությունը չեք հասկանում։ Տարբեր ֆիլմերում միշտ ասել եմ, առաջի փորձը կատարում են հայերիս վրա այդ ոչնչությունները անգլիացիք, հետո դրանից հետո կատարում են աշխարհի վրա։ Ինչպես Արցախի հարցներ դրանից հետո կատարեցին նաև Իսրայելի հարձակումը, բայց քանի որ հայերը 30 տարի արդեն զզվել էին այդ ամեն ինչից, և ղեկավարներն էլ թե Արցախում, թե Հայաստանում նորմալ անձնավորություններ չեն, այլ հայերի տականքների տականքները, դրա համար էլ վերջնարդյունքը եղավ այդպիսին։ Բայց դա չի հարցը։ Հարցը ավելի խորն է, հարցը ավելի վտանգավոր է, քան դուք կարծում եք։ Եվ այսօր, եթե Ալիևը բացի 4 գյուղերը, դրանից հետո ոչինչ էլ տեղի չի ունենում, միայն խոսակցությունները, հանգստացել եք նորից Երևանում վեր ընկած և աշխարհի տարբեր մասերում, նորից սկսում եք տարբեր հիմարություններ դուրս տալ, նախ պետք է ամեն ինչը հասկանալ և այն ինչի մասին խոսում ես պետք է դա հասկանալ և դրանից հետո նոր խոսել։ Նորից գրգռություն չլինի ասելը, ես 13-14 տարեկանից միայն արդեն 50 տարից ավել ես միայն հետևում եմ աշխարհի տերերին, և նրանց ամեն մի քայլը տեսնում եմ, հաջորդ քայլը ինչ են կատարել։ Նաև կարող են ոչինչ ինչ ասել, բայց փաստերը ցույց են տալիս, որ այդ ամենը գնում է այն ուղղությամբ, որի մասին խոսում էինք։ Հիմա այս մասին խոսենք 1915-2024 թվականների արևմտամետների և ռուսամետների համար։ Բաժանվել է հայեր այդ մասերի արևմտամետներ, ռուսամետներ կամ ռուսաթուրքամետներ, և չեք հասկանում իրականությունը, իրականությունը դա որն է, ԱՄՆ-ը սա կատարեց, Ֆրանսիան սա կատարեց, Ռուսաստանը տեսակ Պուտինն ինչ ասեց, այդ ամենը խաբեություններ են, այդ ամենը խաբեություններ են, և եթե մենք հիշենք 1915 թվականի հայոց ցեղասպանությունը, ապա կհասկանաք, որ նրա պատվիրատուն էս ազնվորությունն էր, Գևորգ Քինգը, սրա պապը, և հայերին, թե նաև Կիլիկիայի հայերի 40 տոննա ոսկին միայն մեկ օրում տեղափոխելուց հետո, թուրքերին նվեր տվեցին, ոչ թե վաճառեցին, հայերին ոսկու դիմաց էին իբր փորձում օգնել, այդպես էլ չօգնեցին, իսկ թուրքերին ամենանորագույն թնդանոթները տվեցին, եթե լավ էլ հիշում եք, հենց ֆրանսիական նավերը, երբ որ հայերը փախուստեն էին դիմում Կիլիկիայից, Մուսան լեռան այդ 40 օրվա մասին է խոսքը, հենց այդ ժամանակ ռմբակոծում էին հենց այդ հրանոթներով, եթե այդ հրանոթները չլինեին, չտային սրանք, նրանք ոչ Կիլիկիան կթողնեին, ոչ Հայաստանը կթողնեին, արդեն թուրքն էլ էր թուլացել, և իրենք հայրենիք էին պաշտպանում, կարող էին պաշտպանել, իսկ այն, որ ռուսները նույնպես խաբել են, ռուսները նույնպես ուրիշների ձեռքով կոտորել են, դա նույնպես փաստ է, այդ ամենը փաստ է, այսինքն Հայաստանի հայերիս հարցում սրանք այնպիսի իրավիճակ են ստեղծել, այս տականքները, որ թե ռուսը, թե թուրքը, թե ազերին, թե ֆրանսիացին, որն ուզում է լինի, նրանք բոլորը խաղացողներ են, սենարը սրանք են գրում,
Սցենարը սրանք են գրում և նրանք բոլորը այդ սցենարին ենթարկողներ են։ Եթե ռուսները լավը լինեին և հենց իրենց շահերի համար թեկուս, ապա 15 թվականին թուրքերը որքան էլ ինչ խոստումներ էլ տային, նրանք Կիլիկյան էլ կվերցնեին, Հայաստանն էլ կվերցնեին և դարձնեին Սովետական միություն, թեկուզ 45 թվականին, երբ որ արդեն Ժուկովինին չի վարկաբեկեց Ստալինը, քանի որ Ստալինը անգլիական լրտես լինելով, Ժուկովը փորձում էր հարձակվել արդեն Թուրքիայի վրա, թուրքերը հեռացել էին, Ղարսից հայերը ոտքով հասել էին Ղարս, Ղարսում ոչ ոք չկար։ Կարող էին վերցնել և Սիրիայով էսպես ճանապարհ ունենալ, եթե իրենց պետք էր միջերկրական ծովը էսպես ճանապարհ ունենալ։ Այսինքն էստեղ թե ռուսների կողմից, թե արևմուտք ձեր նշածի կողմից եղել է միշտ էլ սրիկայություններ և մինչ օրս կատարում է այդ սրիկայությունը։ Եվ որպեսզի բոլորի աչքերը բացվի և հասկանաք, և կարող եք վիճել ինձ հետ, ցանկացած տեղ, ցանկացած պահի կարող եք վիճել, ես ամեն փաստեր կբերեմ։ Ֆիլմերը պատրաստում եմ շատ կրճատ, շատ փոքր, որպեսզի հասկանալի լինի, գիտեմ, մի մասը նարդի եք խաղալու, մի մասը ելույթ եք ունենալու, մի մասը թինգը տված սպասում եք, թե վաղը ինչ է լինելու, այսօր էլ անցկացրեցիք և ձեր ուղեղին այն ինչը, որ կարող եմ երկար ասել, միգուցե դա տեղ էլ չհասնի։ Դրա համար այս ձևով ներկայացնում եմ այս ամեն ինչը և սա նույնպես կատարում է ամենասարսափելին, ինչ կատարել են մինչ իրեն իր նախնիները, ավելի սարսափելի բան թե հայերիս, թե աշխարհի նկատմամբ սա է կատարելու։ Եվ սա է կատարողը։ Դրա համար սպասում էր սրա սատկելուն, որպեսզի ինքը կատարի այդ ամեն ինչը։ Եվ չմոռանանք ասել, երբ որ սա արդեն սատկում էր, ասեց, ես մեռնում եմ, լավ կլինի ամբողջ աշխարհն էլ մեռնի։ Սա ոչ թե դա էր ուզում ասած լինել, ամբողջ աշխարհը մեռնի, չկարողացավ իրեն զսպել, որ տղես պետք է ամբողջ աշխարհի թերնել լանիցի, թե ինչ պետք է կատարվի, դա հաջորդ ֆիլմում կասեմ, որպեսզի երկար չլինեն ֆիլմերը, արդեն կբացատրեմ հաջորդ ֆիլմում։ Իսկ եթե մտածում եք 15 թվականին, նաև էստեղ մի բան, անտանտը Սևրի պայմանագիր է, այս այն այն, եթե իրոք Անգլիան, թեպետ Ֆրանսիան, Իտալիան նրանց միշտ էլ եղել են վասալները, ինչպես նաև Ռուսաստանը, եթե նրանք այդտեղ քաշ ունեին, թեկուս քրիստոնյաները կարող էին ասել, որ չէ, Հայաստանը պետք է լինի այսքան, և հայերը չպետք է միանա Սովետական միությանը, բայց ինչի սրանք ցանկացան հայերին միացնել Սովետական միությանը, այդ մասին ֆիլմեր ունեմ։ Քանի որ Սովետական միությունում թե հավաքարարը, թե գիտնականը պետք է ստանար 100-150 ռուբլի, և հայերը այնտեղ պետք է աշխատեին, և հայերը աշխատելով մեծ բարիքներ ստեղծեցին, որը նաև սրանք հետագայում, ինչպես նշեցի նախորդ ֆիլմերից մեկում, նվեր ստացան, տարան, և սկսվեց այդ պահից սրանց ավելի զարգացումը 75 թվականից մինչև օրս, և սկսեցին աշխարհին արդեն այլ աչքերով նայել այն, ինչը մտածում են, նրանք այժմ պետք է դա էլ կատարեն։ Եվ էստեղ նաև խոչընդոտ ենք մենք, քանի որ մենք կարող ենք հասկանալ, և մենք խոչընդոտ ենք, և առաջին հերթին պետք է հայերին աղքատացնեն և վերացնեն, և իրենց համար ցանկացած պահի հայը նրանց առաջին վտանգն է, քանի որ միայն ինչի համար նրանք փակեցին
Մետաքսի ճանապարհը, քանի որ Մետաքսի ճանապարհը, բացի Մետաքսի ճանապարհը, ամբողջ աշխարհի ուտելիք, հագնելիք, նորություններ հայերն էին ամբողջ աշխարհով մեկ առևտուր կատարում։ Թեկուզ թուրքերը հարձակվել էին հայերի վրա կամ այլ երկրներ, բայց հայկական նավատորմը միշտ ուժեղ էր։ Եվ հայկական առևտրական նավատորմին սրանք ոչնչացնելուց հետո փակեցին Աղվանստան, Պակիստան, Մակիստան արանքում ստեղծելով դրանք, փակեցին այդ ճանապարհը և իրենք նավերով էին տանում։ Բայց այսօր այլ է հարցը։ Նրանք նաև իմ ունեցած տվյալներով փորձում են նաև մերոնց շեղել, որ էստեղ նոր Մետաքսի ճանապարհը, ինչպես նախորդ ֆիլմերում նշել եմ, թեպետ այդ Մետաքսի ճանապարհը, նոր ճանապարհը, ճանապարհներ լինելու է ամբողջ աշխարհով մեկ, ինչպես ցուցադրել եմ նախորդ ֆիլմերում, բայց հիմնական պատճառը դա չէ։ Եվ ես հայտնեցի նաև մերոնց, նրանք, ովքեր որ նախորդ ֆիլմերը դիտում են, կհասկանան, ում եմ ասում, և նրանք նույնպես հասկացան, որ իրականությունը ավելի հեռու է տանում, քան սրանք փորձում են ցուցադրել այն, ինչ որ մտածում են։ Եվ հասկացեք, որ նաև ռուսամետները, որ ազերիներին տվեցին Հայաստանի քուռ Արաքսյան մասը, գանձակը անմիջապես, դրանից հետո էլ հենց իրեն ձեռքով սրանք կատարեցին, Պուտինի ձեռքով կատարեցին այսօր Արցախի ոչնչացումը, և այն ունենք, ինչ ունենք, մի մասը մտածում են, որ սա է փրկելու, մի մասը նաև փրկելու։ Եվ ես միշտ ասել եմ և կրկնում եմ, մենք ավելի լավ է կանգնած մեռնենք, քան սողալով ապրենք։ Դրա համար պետք է գնաք սրանց դեսպանատան դեմը կանգնեք և հայտարարեք, նա որ մենք գիտենք, որ ձեր միակ թշնամին դա մենք ենք, մնացածը ձեր վալսալներ են, դուք մեզնից եք խլե աշխարհի գողացե աշխարհի կառավարումը, բայց մեր ժամանակ ազգերը, ցեղերը նորմալ են ապրել, և այսօր մեզ ոչնչացնում եք թե թուրքի, թե ազերու ձեռքով, դա պատիվ չի բերում ձեզ։ Եթե սա չեք արտահայտում, որ նրանց էլ կոնկրետ նշեք, թե կուս կանգնած մեռնեք, սա Նիկոլի այդ կեղտոտ քծնվող խաղերով ամբողջ ազգին վարկաբեկում եք, այդ ամեն ինչով, դա վարկաբեկություն է, քան նա ինչ որ ասում եմ կատարեք, դա աշխարհում միանգամից կփոխի ձեր դերը, ձեր նշանակությունը, և իրենց էլ հասկացնել կտա, որ մենք այս 2 միլիոնը չենք էստեղ, մենք 67 միլիոնից ավել աշխարհում թաքնված տարբեր երկրներում ենք, եթե պետ լինի, մենք կարող ենք նաև ձեր հերը անիծել, որպեսզի այդպես չվարվեն։ Հիմա կասեք, ինչի՞ չեք դուք գալիս տա ասում, ինձ համար պատվավեր չէ, որ կամ մերոնց համար, որ Նիկոլի ինչ-որ անգրագետ մի ոստիկան մլիցա գա կանգնի, ասի, պետք է էստեղ չկանգնեք, սրանց պետք է էս հայտարարությունը չանեք, տանեն դրանից հետո էլ ստուգեն, ով ում ստուգի, սա է էստեղ հարցը։ Եվ հետո, եթե մենք էս թվականները վերցնում ենք, ապա տեսնում ենք, որ անընդհատ բոլոր ազգերն ու ցեղերը, ովքեր մեզ ոչնչացել են, կատարել են սրանց սրահանգները։ Եթե մտածում եք, որ թուրքերը հզոր էին, թուրքերը 1915-20 թվականներին ավելի քիչ էին, քան այն գրաված իրենց երկրները, երբ որ արդեն բունտ տեղի ունեցավ, այդ ժամանակ նրանց քանակը ավելի քիչ էր, եթե սրանք չօգնեին, և սրանց զորքն էլ տարբեր երկրներում ունեցող, ինչպես ադրբեջանցիք սովետաթուրքերը ռուսական կարմիր խաչը գլխներին նշտեի դեմ էին կռվում, նույնն էլ սրանք կռվում էին թուրքերի կողմից, և դրա համար էս տականքը հայոց ցեղասպանության 100-ամյակին
գտնվում էր Անկարայում, ոչ թե գտնվում էր Հայաստանը։ Հիմա վերցնենք խորհրդային Հայաստանը։ Խորհրդային Հայաստանը այն միակ ճանապարհն էր, որի ընթացքում հայերը կարողացան զարգանալ, աճել։ Եվ սա ամենախորհրդանշանական լավ տարիներն են։ Հայ և ոչայի ազգանունով 1762 գիտնական է միայն եղել, այսինքն ռուսական սովետական միության բարձրագույն գիտնականների 86%-ը հայ և հայի ոչայի ազգանունով կամ կիսահայ անձնավորություններ են եղել։ Եվ այսօր, երբ որ սրանք արդեն թպրտում են աշխարհով մեկ մատ թափ տալիս աշխարհի վրա ավելի բարձր, քան առաջ էր, պատճառը նա է, որ այս բոլոր գյուտերը վաճառվել են, նվեր են տվել նրանց սովետական միության, ինչպես նաև այս տականքները կատարեցին Հայաստանի տարբեր գիտահետազոտական ինստիտուտներ, վերացնելով նրանց եղածը, վաճառելով կամ ոչնչացնելով։ Միևնույն ժամանակ արվեստի բազմաթիվ գործիչներ 40%-ից ավել միայն հայեր են եղել։ Միջինից բարձր բարեկեցիկ կյանք են ունեցել Հայաստանի բնակչությունը ամբողջ սովետական միության բնակչության հետ համեմատած և ապահովություն են ունեցել։ 91-2024 թվականների սա սկսեց անարխիան, սրիկայությունը և սրա փապագը Նիկոլն է կատարում։ Եվ այսօր թե Նիկոլը Էրդողանի հետևը ոնց է մտնում, սա կատարում է իր հոր հրահանգը, իսկ այս երկու տականքն էլ, քանի որ իրենք լրտեսներ են, լուր կատարում են նաև Նիկոլին ծածկադմփոց անելու հարցը, քանի որ իրենք լավ էլ գիտեն, որ հայերը իրենց էլ են մորթել։ Եվ սրանց համար լավագույն տարբերակը, որպեսզի հայերը ոչնչանանք, իրենք իրենց միլիոնները վերցնեն, փախչեն արտասահման, չհասկանալով անդերս, որ և իրենց տերերն են Հայաստանի վերջից հետո իրենց ոչնչացնելու, և դրանից հետո միևնույն ժամանակ նաև հայերի ձեռքով են իրենց ոչնչացնելու, որ հայերն են ոգևորվեն, որ տեսեք, մենք նորից կատարեցինք Ասալայի քայլը, նորից Նեմեսիս կատարեցինք այս սրիկաների, ինչպես մյուսների նկատմամբ։ Եթե դուք դիտարկում եք այս տեր կոչված տականքներին, ապա սրանց համար բոլորն էլ ծառայել են, մակեդոնացուց սկսած, Հռոմի կայսրությունը, մինչև որս բոլոր երկրներն էլ ծառայում են սրանց համար։ Եվ սրանք ոչ ոք, ոչ մի կայսրություն իր մահով չի մահացել, բոլոր կայսրություններն էլ քանդել են, մեկ աշխարհի այս մասում են կառուցել, մեկ այն մասում են կառուցել, և եթե այսօր Մոնղոլիային դիտարկում ես, Հայաստանի չափ բնակչություն էլ չունի, և ոչնչացող ազգ է այստեղ իրենից ներկայացնում, ինչպես կարող էր Չինգիսան կոչվածը չհասկանալով քարտեզ, չհասկանալով աշխարհ գար, այսքան ամբողջը վերցներ իր ձեռքը, երբ որ այսօր չինացիների 3-ից 1-ի գենը Չինգիսխանի գենն է, ինչ սրիկայություններ են կատարել սրանք աշխարհով մեկ։ Եվ հիմա գանք 2020-2024 թվականի Հայաստանի Հանրապետությանը։ Ինչպես Նիկոլը իբր գնաց Արձակուրդ, գնաց Անգլիա, միևնույն ժամանակ ես արդեն 14 թվականից ահազանգ էի տալիս, որ այս տականքը հրավիրել է Ալեևին իր մոտ, և Ալեևը նվեր է տվել սրան և իրենց պատից կախեց, այդ ֆիլմը ես դիտել եմ, չգտա, չկա, Ալեևի մոտ եմ ստուգել, չկա, Արցախյան ձեր և Շուշիի յուղանկարը նվիրեց սրան։ Եթե սա նորմալ կամ իրոք նորմալ մարդ, որը իրեն թագուի է համարում, նա պետք է ասե Ռադդ քաշի Շուշինով, դուով կամ Արցախյան ձերի հետ, ինչ կապ ունես այ անտեր էշ։ Բայց
Նրան տվեցին, Ալևին տվեցին այն ամբողջ ձեռնարկը, թե ինքը ինչ պետք է խոսի, եւ այսօր թե Ալևը, թե մնացածը եւ թե ստականքները ինչ խոսում է, սա լրիվ նրանց շարադրած խոսակցություններն է, ինչ կատարվում է։ Եթե մենք վերցնում ենք այստեղ Արևմտյան Ադրբեջան Ալևի խոսքերը, դա ոչ թե Ալևի խոսքերն են, այլ այդ տերերի խոսքերն են։ Միևնույն ժամանակ նաև Էրդողանը վերջին լաշն է մնացել Թրիստ ծայրին, այսինքն նրանք են թույլ տվել, որ Էրդողանը այդպիսի արտահայտություններ է անում։ Եթե նրանք թույլ չտան, հազարատ Էրդողանը լինի, չի կարող այդ արտահայտությունները անել։ Եվ Էրդողանը, եւ Ալևը, եւ թուրքերը, եւ աշխարհի շատ երկրներում նույնպես ԱՄՆ-ում լավ է հասկանում են, որ այստեղ ուրիշ խաղ են խաղում անգլիացի, քանի որ նրանց ամեն մի կեղտոտ խաղից հետո աշխարհում մի ավելի կեղտոտ բան է տեղի ունենում։ Եվ այսօր Հայաստանի վերացման համար ամենաճիշտ հայրին գաղտնի հուշեց միայն Մակրոնը, որ զգուշ եղեք, ձեզ փորձում եմ վերացնել, իր խոսքերը հիմնականում դա էր նշանակում, եւ ձեզ չեմ կարող փրկել, միգուցե ռուսները փրկեն ձեզ, բայց ռուսներն էլ չեն մեզ փրկող, եւ այս սրիկան նույնպես կատարում է դրանց սրահանգները։ Եվ եթե մենք լսում ենք այս բոլորի խոսակցությունները, ապա ռուսներին ինչ է հարկավոր այսպես, վրացիք այսօր իրենցն են, վրացանով Թուրքիա նրանք կարող են գնել իր նավթե գազը ռուսական Ադրբեջանով գնում է դեպի Եվրոպա, եւ Եվրոպան լող է, խոսեմ նաեւ այդ մասին։ Իսկ այն, որ սրան էր պետք, որ սա վերցներ, սա այդքան էլ այդպես չէ, եւ Բլինկենի խոսքերը հիշենք, որ այս միջանցքը պետք է տակ մեզ, սա մեզ հարկավոր է։ Եթե ձեզ հարկավոր է, ասեք, հայեր, էսել ենք տալիս, էսել ենք տալիս ձեզ, էս ճանապարհով ինչ տանելու ենք, չեք սկելու, եթե իրոք նորմալ մարդիկ են կամ նորմալ մեզ մարդու տեղ են դնում, գնահատում են, թե չէ սրանք պետք է տակ Ադրբեջան Թուրքիային, ու էստեղով ինչ ես կատարելու, էս է հարցը։ Ռուսներն էլ են սա ուզում, երբ որ ռուսները կարող են այստեղով, իրենք էլ կարող են այդ ճանապարհով, բայց երկուսն էլ ուզում են սա։ Հենց սա է հարցը, ի՞նչն է այստեղ, հյուսիս հարավ, արևելք, արևմուտք, որ Հայաստանում շատ խոսում են, ոչ դա է, ոչ նա է, ոչ 10-րդն է, ոչ 50-րդը, որը առավոտից իրիկուն միայն քննադատում եք, նորմալ մարդը պաշտպանվում է, երբ որ արդեն վտանգը հասել է իր դրանը։ Եվ ռուսամետների տասեմ, միգուցե Ռուսաստանում պատահական, ինչպես Անդրոպովներ, կամ եթե Պուտչը հաղթեր, նրանք նստեին, նորմալ կառավարություն լիներ, մի Ադրբեջանի հերնել էին անց, թե Պուսայերից էլ մի ասել բոլորը իրենց, եւ այդպես մնալու էր, եւ աշխարհին ոչ էլ Ուկրաինա կմտներ, ինչպես Պուտինը։ Այստեղ հարցը նա էր, որ նաև Ուկրաինան իր տարածությունով մեծ լինելով, ինչպես նաև Բելարուսիան, սրանց հարցերը այստեղ պետք է լուծեն։ Եվրոպայի կենտրոնում նրանք պետք չեն անգլիացիներին, դրա համար էս ռուսների հետ էս ճակատամարտերը, էս երկու տարվա կռիվները տեղի են ունենում, որի հետագայում բացատրությունը կտամ հաջորդ ֆիլմում, և կարճ կխոսեմ, որպեսզի ձեզ հաճելի լինի և հասկանալի։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք, թե Պուտինի սիրաշահումները, ինչպես Զատուլին ասեց մեկ հաղորդման ժամանակ, հայերը ճիշտ եք, մենք ձեր նկատմամբ կեղտոտություն արեցինք, պատճառը նա է, որ այս Բոսֆոր Դարդանել նեղուսները։ Իսկ եթե մենք վերցնում ենք Բոսֆոր Դարդանելի նեղուսները, եթե ռուսները ավելի խելացի լինեին, ապա Վրաստան Հայաստանով մտնում էին Իրան, եւ այստեղ միանգամից դուրս էին գալիս Հնդկական օվկիանոս, ոչ թե այստեղ Սև ծովով
գալիս են այստեղ եւ իրենց նավերը կարող էին այս ճանապարով առանց որևէ մեկին խնդրելու բերեին կանգնեցնեին այստեղ եւ Իրանի հետ լինեին լավ համարժեք պարտներներ, միևնույն ժամանակ Իրանին նաեւ ատոմային զենք տային եւ այդպիսով Իրանը այս տարածաշրջանը կհսկեր եւ կլիներ իրենց գործընկերը։ Այսինքն սա նույնպես լրտես է, եթե ինչքան էլ մտածեք, որ նա լավն է, չէ, ինքը լրտես է, ինքը Նիկոլի նույն խաղն է խաղում Ռուսաստանի նկատմամբ, քանի որ Ռուսաստանը հայերիս պետ չէ, միայն մերես մի փոքր Հայաստանն է մեզ պետ, մենք չենք հասկանում, որ թե ինչպես է սա նույնպես Ռուսաստանը, ամբողջ Ռուսաստանը դուրը տալիս, նույն ձևով վարում էր Հիտլերը, մեկ ես կոնվազում, մեկ են կոնվազում, մեկ սրան թրով խփում, մեկ նրան թրով խփում, մինչև իր պոչը խուզեցի, բայց ինք իրականում չի մահացել, իրեն տեղափոխեցին Բրազիլիա եւ բոլոր ցուցակները տվեց, թե որտեղ է, բոլորին բռնեցին բացի իրենից։ Նույն այս կերպն է կատարում այստեղ, եթե ինքը նորմալ մարդ լինի, ապա ինքը կհասկանար, որ այստեղ Արարատ լեռից բացի նաև ինչ է Ալևը շեշտում Շուշին, Շուշին դա Անգլիայում Եղիսաբեթն է նրան գլխից եւ այստեղից Շուշից ամերիկյան 4 այդ կայանքները դնելով այս ամբողջը կարողանում են սկել այսքան, այսպես կարողանում են սկել, այս է, որ տվեցին, եւ նրանց հարկավոր է այստեղ մանրամասն ամեն ինչ իմանալ, իսկ հաջորդ ֆիլմում կասեմ, թե պատճառը որն է, եւ այստեղ սրանց հետ սիրաշատ ալով իր դեսպանին, իր իգնատիրները, սա ուղղաթիռը ոչնչացնելով, այս տականքը նույնպես խաղում է հայերի դ ռուսների համար իբր նա սուրբ է եւ գլխենան, բայց իրականում նա Գերմանիայում պատրաստված լրտես եւ Ռուսաստանի ոչ մի ղեկավար չի եղել, ոչ լրտես, միայն Անդրոպովն է եղել, որին էլ մի քանի ամիս հետո ոչնչացեցին, եւ Չեռնենկոն չի եղել, որը արդեն կենթանին մեռել է, մնացածը բոլորը սկսած սրանից մինչեւ սրանց ցարերը բոլորը եղել են նրանց լրտեսները, թե չէ այսքան տարածությունը ինչի պետք է նրանց տային, աշխարհի ամենամեծ տարածություններից մեկը, երկրորդը իրենցից հետո ինչի պետք է նրանց տային։ Այս է ամբողջ հարցը եւ որպեսի հասկանակ, որ ոչ Արևմուտքը, ոչ Ռուսաստանը սցենարը գրվում է, այս Հայաստանի սցենարը ոչ թե Անգլիայում է գրվել, այլ գրվել է Վադուց, այս Իտալիայի, Շվեյցարիայի արանքում մի փոքր քաղաքպետություն է, գրվել է այդտեղ, թե պատրաստել են, թե ոնց պետք է ոչնչացնեն Հայաստանը, ինչ ճանապարհով, որպեսզի աշխարհում էր, թե որքան հայկա չհասկանան դա, որոնք լավ գործերի են, որոնք կարող են վնաս տալ, վնաս չտան, մեղքի գցելով ռուսների եւ թուրքերի, ազերիների վրա, իսկ իրականում Բլինկենը նաեւ նորմալ մարդ լինելով հայտնեց, որ դա մեզ է հարկավոր, դա ոչ ադրբեջանցիներին է հարկավոր, ոչ էլ թուրքերին է հարկավոր, դա մեզ է հարկավոր, իրենք են ցանկանում գործողություն կատարել այստեղ, այս ճանապարհով Հայաստանով, ինչ են ցանկանում անել, սա է այստեղ հարցը, որի մասին մանրամասը հաջորդ ֆիլմում կասեմ, եւ դա է միակը, իսկ նա, որ թեկուս նաեւ ես էի ասել եւ մինչ օրս պնդում եմ, նաեւ այս նոր մետաքսի ճանապարհը, սա երկրորդ փուլն է, սա երկրորդ փուլն է, բայց առաջին փուլում ինչ են կատարելու, եւ այս ֆիլմը պատրաստելուց մեկ օր առաջ ես արդեն ունեի սրա պատասխանը, թե նրանք ինչ են ցանկանում կատարել եւ ինչ են սկսել, ինչ որ մի բանի մեծականակ արտադրանքը,
Ինչն է պատճառը, ինչ են ցանկանում դրանով անել։ Եվ մեկ մտածի, որ 10-րդ դարում, 20-րդ դարում, 20-րդ դարն էլ էր լուսավոր դար, նորից արևը պտտվում էր, նորից Հայաստանում և արև էր, և անձրև, և այլն, նույնն էլ էսօր է, նույն եղանակային պայմանները, աշխարի բոլոր երկրներն են, էսօր ինչ է արևմուտքը աշխուժացել, արևմուտքը աշխուժացել են ոչ թե նրա համար, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ հայեր կան, նաև թվե կողանան, թե պետ է տեղ այդ ֆակտորը մոտավորապես մի 10-20% է, ոչ ավելի, 80%-ը նրա համար է, որ իրենց լսարանի համար, որ տեսեք ինչքան բարի լավ մարդիկ է, ես նույնը կատարում է Նիկոլա Անդրուտ, կամ Սերժիկը, կամ սրանք ես տականքները, ընտրություններից առաջ փողոց մաքրում, փողոց ասֆալտում և այլն, նրանց մոտ էլ դա է, հենց որ դա կանցնի, նորից կսկսեմ լռել, իսկ եթե մտածում եք, որ արցախցիները արդեն Հայաստան են գնալու, երբ որ թողեցին իրենց հայրենիքը, իրենց տունը, իրենց էթնիկովը, ապա դա սխալվում եք, ամբողջ հայերին են քշելու, եթե չքշեն էլ, ապա միաձուլվելու եք մի 10 տարի հետո, լրիվ ազգանունները փոխելով, լրիվ հայկական տառերը մոռանալով, առանց այն էլ հայերի 90%-ը հայերեն գրել կարդալ չգիտի, և հայերեն տառերն էլ չգիտի, հատկապես Ռուսաստանի, Եվրոպայի, Ամերիկայի հայերը, շատ քիչ մարդ է կարողանում հայերեն գրել կարդալ։ Ինչն էր այս երկրորդ ֆիլմի նպատակը, որպեսի և արևմտամետները և ռուսա-թուրքամետները հասկանան, որ այս ամենի հեղինակը մեկն է, որը գրում է սցենարը, սրան տալիս, որ պետք է ասի թրիս ծայրին, իսկ եթե իրենց պետ լինի, սրա այդ մի խոսքի համար ամբողջ Թուրքիան կավերին, եթե իրենց դա պետ չէ, Ալևը կասի արևմտյան Ադրբեջան կլռեն, իսկ նորմալ թագավոր մարդը կամ թագավոր ունեցող երկիրը չի կարող նման ձևով վարվել աշխարհի հնագույն երկու ազգերի հետ, որոնք էթնիկ բնակիչներ են հանդիսանում, հայերը և պաղեստինցիները, իսկ իսրայելցիք բերված են հենց այս կետը, որտեղ դրել եմ, հենց այս մասից են իսրայելցիք բերված, դրանց բերել են հենց անգլիացիք, այստեղ իբր այդ կրոնների և այլն, իբր նրանք են հարուստները, նրանք են աշխարհի տեր, և տեսնում եք մինչ օրս վախկոտ ձևով նրանք աշխարհին տիրած ուղությունները փոխում են, ինչպես փոխում են ուղությունը իբր հրեաներն են, այնպես էլ փողում են ուղությունները, որ սա վատամար դառնա, սա վատամար դառնա, սա վատամար դառնա, իրենք լավամարդ, իբր այստեղ մի փոքր հարցել հայերին կօգնեն, կամ կգան Վրաստանով սև ծովով կամ Իրանով մի երկու նավ հայկը փախցնեն, կտանեն, նորից կուրախանան, որ այդ էսեք ամերիկացիք եկան, մեզ փրկեցին, ռուսն ու թուրքն էին մեզ կոտորում, իրականությունը այդպես չէ, հիշեք, աշխարհում եթե մի շուն էլ է սատկում, ապա առանց նրանց թույլատրության ոչ մի նման բան չեն կատարում, նույնիսկ Հայաստանում այսօր Նիկոլայի, Սերժիկի, Լևոնի, Ռոբերտի, մինչև դրանց թույլատրությունը չլինի, իրանց այդ լակուտ լուկոտը 120,000 հոգիները ընտանիքներով հանդերձ, ոչ իմ բանը չեն անի, իսկ եթե այս տականքը չլինի, սրանք ոչ մեկն էլ ոչ իմ բանը չեն անել, այս երեքը, նրանք բոլորը սրա ծրագրով են գնում, և սրանց այս բոլորի անձնակազմի լրիվ դակումենտացիան փաստաթղթերը ուղարկում է և Մոսկվա, և տալիս ամերիկյան դեսպանատանը, որքան ծախված, որքան լեկտի 70 հայեր կան Հայաստանում, էս է, և երրորդ ֆիլմում կբացատրեմ արդեն, թե իրականում ինչ են ցանկանում նրանք անել, որ ինչի հենց այս պահին 20 թվականին
Երբ որ արդեն ես 14 թվականից ասում էի, որ ինչ է պատրաստում։ Եվ արևմտամետների տասեմ նաև, որ Սերժը վազեց Եվրոպա, որ Պուտինը թույլ է տվել Ալիևին և 8000 մետր ադրբեջանցիները 14 թվականին մտան։ Միայն Մերկելը բանավոր մի երկու խոստում տվեց ու այդպես անցավ, նորից հետո ռուսները զինեցին ազերիների։ Սա ոչ թե ռուսների համար է օգուտ, հենց Արցախը ռուսների համար ամենավտանգավոր խաղն է։ Պուտինը, եթե իրոք երկրի ղեկավար է, ապա Արցախը, ոչ միայն Հայաստանը, Զանգեզուրն ու Արցախը իրեն համար պետք է լիներ մահու կյանքի կռիվ, քանի որ սա ընկնելուց Ռուսաստանը վերանում է անմիջապես, դառնում է ՉՄ, ինչպես բոլոր երկրները կդառնան նաև սրանց առաջ։ Արդեն եթե մինչև 2000 թվականը սրանք այլ ձևով էին վարվում տարբեր երկրների հետ զգուշությամբ, ապա հիմա նրանց առոգանությունը փոխվել է այն պատճառով, որ թե իրենք ինչ մտածել են, ինչ կատարում են, այդ ամենը ցուցադրեմ ձեզ, կապացուցեմ, որպեսզի հասկանաք, որ իրականում աշխարհում ինչ է կատարվում, և մենք այդ աշխարհի մի մասնիկն ենք, ոչ թե հայրս մի առանձին կետ ենք, և այդպես մենք պետք է վերանանք։ Իրականությունը նաև նա է, որ մենք նրանց միակ հակառակորդն ենք, մնացածը նրանց վասալներն են։ Մենք վասալի վասալ ենք, ճիշտ է, հանդիսանում իրենց համար, իբր ռուսներն են Հայաստանը հսկում, բայց Հայաստանի բոլոր ղեկավարներին հսկում են հենց իրենք։ Եվ այստեղ նա, որ հայերը մտածեն, որ ռուսները իրեն չփրկեցին, դա այդպես չէ։ Սրանք, որին ինչ խաղ տվել են, դա է պետք է խաղը։ Եթե վաղը օրինակի համար ասեմ, որ Պուտինը պետք է հետևը բաց ինքնաթիռ նստի, Պուտինը ստիպած դա պետք է կատարի, եթե սրանց պետք է ասեմ, որ այս ձևով պետք է վարվես, թեկուզ հեռուստատեսությամբ այս հայհոյանքները, դա սրանք բոլորն էլ կատարեն, սրանք բոլորը ծաղարացումներ են, միայն սրանք լուրջ ծաղարացումներ են, իսկ այս տականքը, սա ամենավերջի տականքն է աշխարհում, սրանի ցածր անձնավորություն ես չեմ պատկերացնում։ Բայց այսօր նաև մտածում եմ մի այլ բան, միգուցե սրա խաղի կանոնները ավելի ճիշտ է, հանգիստ ձևով տալիս է թուրքերին, ադրբեջանցիներին, այսպես թե այնպես ռուսները արդեն մեծ եղածը տվել են, և ռուսները, որ այլևս չունենան այստեղ, ինչպես ասում են, թակարդ Հայաստանի նկատմամբ, սա Էրդողանի Ալիևի հետ սկսել է լավանալը, ռուսները արանքից թռչում են, դե տալիս ես, ես էլ գնում եմ, միգուցե ես խաղն է խաղում, ես տականքը, բայց իրականում ինքը, քանի որ տականք լպրծուն ազնավորություն է, սա ոչ թե ինքը ռուսներին է վատություն անում, կամ Պուտինն է հայերին օգնում, թե ադրբեջանցիներին, սա նույնպես կատարում են նրանց սրահանգը, հայերին ներկայացնելով խղճուկ, աննորմալ, անիմաստ, քծնվող անձնավորություններ, սա է ամենասարսափելի պահը այստեղ։ Աշխարհում բոլոր ազգերի հետ էլ շատ կտրուկ վատ բան է կատարվել, բայց հայերս պետք է լինենք մեր բարձության վրա, և դրա համար եմ ասում, եթե Երևանում, Հայաստանում կան անձնավորություններ ինչ-որ խում, պետք է գնա սրանց դեսպանատան առաջ կանգնի և ասի, գիտենք, հենց սա է, այս տականքն է 15 թվականի ցեղասպանության պատվիրատուն, և դուք եք պատվիրատուն, որ Ալիևը, Պուտինը, Էրդողանը և մնացած ձեր կապիկները Արցախը վերցրեցին, այսօր էլ Հայաստանն է ոչնչացնում։ Դուք իմանալով հանդերս, որ մենք աշխարհի արարիչ ազգն ենք, իսկ դուք մեզնից դա գողացել եք, և այսօր
Եթե ձեզ թագավոր եք համարում, թագավորին վայել չի նման ձևով արքա ազգին վերացնելը. Եթե ցանկանում եք, կարող ենք միասին կռվել իրար դեմ համապատասխան զենքերով և կանգնած մահանալ, ոչ թե քեզ թագավոր համարելով բերել ես կապիկներին կանգնացրել, որ կապիկները աշխարհի առաջ ազգին ոչնչացնեն. Սա պետք է սրանց մեկն միշտ ասել, որ սրանք հիշեն իրենք ով են, մենք ով են։ Եվ հաջորդ ֆիլմում իրականում կներկայացնեմ նա, որ ոչ մտածեք արևմտամետ, արևելամետ, այս բոլորը խաղեր են ամենավատ բանը և հետագայում հիշեք նա է, և որ գլխի տակ փափուկ բարձ են դնում։ Այ հայերին քշեցին, ինչ-որ մեկը խոսեց, ինչ-որ մեկը խոսեց, թե ինչ ասեց, ինչ-որ թաղման ժամանակ կամ հիվանդության ժամանակ, ինչ-որ բոլորը գան և սկսեն կանգնել ամեն մեկը մի լավ բան արտահայտվի, որ հիվանդը կլավանա, բայց ձեր միակ բժիշկը և ձեր խիրուրգը սա է, կուզի թուրը կխարի ձեր կոկորդը, կուզի ձեր կոկորդի խրված թուրը կհանի և կդեղի։ Դրա համար իրականությունը ջոկեք, թե ինչ է կատարվում աշխարհում, և հիշեք, որ սրանց արդեն գիտատեխնիկական մակարդակը, ոչ թե գիտության, բնական գիտությունների գծով, ինչպես Պուտինն է ասում, ֆունդամենտալ նաուկա, ոչ թե այդ գծով, այլ տեխնիկական մակարդակը աշխարհից արդեն տարբերվում է մոտ 150 տարով։ Այդքան ես լկտիները առաջ ընկան Բրեժնևի կեղտոտ խաղերի շնորհիվ, և օր-օրի այդ ճեղքը ավելի մեծանում, և պետք է մտածել, սրանք աշխարհի նկատմամբ կեղտոտ քայլեր են կատարել, ինչ կատարենք, որ սրանք չկարողանան դա անել։ Եվ մենք աշխարհին, հայերս, պետք է առաջարկենք այդ ամենը, որը կներկայացնեմ հաջորդ ֆիլմում։ Եվ այսօր և ընմիշտ հայերը պետք է մի աչքը բաց քնեն, և քնելուց առաջ միշտ մտածեն, քանի որ այս աշխարհը, հոշոտվող աշխարհը, թեկուզ սրանք էլ չլինեին, մեկ ուրիշը պետք է լիներ մեր փոխարեն, քանի որ մեր գեներում կան բաներ, որ տեսնում եք, որքան լկտիներ կան։ Այսքանը, և հաջորդ ֆիլմում ամեն ինչ արդեն կդնենք իր տեղը, ամեն ֆիգուր, որպեսզի հասկանաք, որ իրականությունը ինչն է, որ Զանգեզուրի վրա հարձակվել են և բոլորը ցանկանում են Զանգեզուրը, ինչ կապ ունի Զանգեզուրը, որ Անգլիան ու Ամերիկան ցանկանում են Զանգեզուրի միջանցքը իրենց տանք։ Այսքանը։